Պաշտպանումես Ռոբերտ Քոչարյանին ինչ է լապամանդ բաքսել է։ Արի տամ, արա, արի այ տղա։ Փողով երկող։ Փողով չերկիր։ Ինչ է տվել քեզի Քոչարյանը։ Ինչ է տվել մնացածը։ Բռնիր բաների ջահ, վերտալյոտ է սակաստալը, մի դե քարգանի տորտ է սակաստալը։ Արա, մարդկանց գնա դիագները բեր, երա բլուրում տեսնում ենք, հերը գնացել է տաղու հողաթմբի վրա, փրվել է, լացմ է, բերեք տվեք գոնե Օսկարները։